Վերջում կցանկանայի ներկայացնել վիճակագրությունը այսօրվա դրությամբ, իհարկե պարոն Թունյանը սրան էլ անդրադառնալու առիթ ունեցավ, շուրջ 140 հազար մեր քաղաքացիներ արդեն իսկ ներկայացրել են իրենց եկամուտների հայտարարագրերը, ինչի համար շուրջ 140 հազար, 140 հազար, ինչի համար մեր շնորհակալությունն ենք հայտնում կարգապահության դրսևորման համար, այսինքն իրենք չեն էլ սպասել հետագա պարզեցումների, հետագա բարելավումների եւ իրենց քաղաքացիական եւ որպես հարկ վճարողի պարտականությունները կատարել են։ Ինչն է այստեղ նաեւ կարեւոր, որ շուրջ 54 հազար հայտարարատուներ ստացել են կրթության եւ առողջապահության գծով սոցիալական ծախսեր հանրագումարով շուրջ 4.5 միլիարդ դրամ, միջին ծավալը սոցիալական ծախսի մի փոքր ավելին է 80 հազար դրամից, շուրջ 81 հազար դրամ մեր քաղաքացիները փաստաթղթավորել եւ հետ են ստացել։ Թերևս այստեղ կանգ կառնեմ ժամանակը արդյունավետ ծախսելու համար, եթե կլինեն հարցեր, սիրով կպատասխանեմ։